մեջի ուժեղ տղենով ա։ Ես։ Հաստատ։ Հա։ Հələ մուսկուլարատենամ։ Ահ, ոչիչ, մի քիչ ոնցով կալը թշերը ձգի։ Ձգի, լավ ձգի։ Ես մի թշուտ է ձգի։ Լավ, լակաշները ձգի։ Ոչինչ, ես մեկը ուժեղ, շատ ուժեղ ա, քիթը ձգի։ Ձգել ես, լավ ուժեղ ես, հա, հլը մազները ձգի, ձգել ես, հա, հարա, կարքին էլ ուժ ունես, էլ ինչ ունես, որ ուժեղ ա շատ, ոտերը, ոտերը տե, լավ ուժեղ, հլը ձգի, այ, շատ լավ ա, ես մի ոտը տել, ահա, շատ լավ ա, ճկոտը տե, լավ ուժեղ, Հլը ծույս դու, հլը մի ռոպե, ձգի հլը, ար այսիչ ուժեղ ճկութ է, Մայլ ես, հլը ծուց համատը տա, հլը, ար այսիչ մուսկուլ ունես արը շատ, Այս ծուց համատըս, այս ծուց համատըս, մեկ էլ ես, մեկ էլ, մեկ բութըս, մեկ է բութըս, ծգի, Արա հզորություն ես դու Միատես Ահն, ահն, ահն Միատես Բակ Արդամ, Միատես Արդամ Միատես կզմի Ել ինչով ես ուժեղ բացի ինենց մկանային էլի Ես Դե ձերով պարզա որ ուժեղ ես Խելքից ուժեղ ես Հա Դե լը միատ խելքիտ ուժեղությունը ծույս դու Արա, արա, լրիվ մոզգըտ մկանա, դստի, լավ, դստի արդեն բոլորը հավատացին, որ դու շատ ուժեղ։ Իմա ես եմ, իմա ես եմ, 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 ես եմ,